Եթե չեք ուզում գրիշի իմանա, երկու տարբերակ ունենք։ Կամ պետք է ժիրոյին վերացնենք, կամ գրիշին պետք է վերացնենք։ Գրիշին որ սպանեն։ Դուք բոլորը երջանի կապրելու եք, իսկ ես դարձամ դժբախտ տայրի։ Ոչինչ, ես կսպասեմ։ Մեղք ես, մի արա, քո արածը քո դուր եկա։ Ես արդեն չգիտեմ ինչ անեմ, ես ազարտել եմ իմ տունես քանդեց։ Ստեղ են ասել էլի, հենց նավը խորտակվում է, առաջինը կռիսնեն են լքում նավը։ Հիմա ինչ անում ենք, պիտի անենք բոլորով միասին։ Դար մի հատ պատճեմ։ Այ հիմա իր դիագնոզը փոխած է։ Գրիշո բար, հետդ կարևոր խոսալու բան ունեմ։ Ասա, ուշադիր լսում ենք։ Ամուսնանալուց հետո կարամ քեզ ասեմ, Մաշա։ Սյուրպրիզ։ Բրդվեցիք։ Սյուրպրիզ 4, ուրբաթորը, Armenia Premium-ի եթերում։